look at you like that, you lose it completely. Losing track of space and time. I don't wanna go home looking for a reason to stay here all night. I wonder, do you feel it too? Magic between me and you, the way that you make me feel. You wonder if I feel the same, the blood's rushing through your veins. And then when I say your name. Ողջույն սիրելի հետևորդներ, Yelaket Style-ի շրջանակներում մենք այսօր այցելել ենք քաղաքի լավագույն image ստուդիոներից մեկը. Խոսքը Տերյան 68-ահասիում գտնվող Ալինա Սարգսյան image ստուդիոյի մասին է. Վստահ եմ շատերը գիտեն, ճանաչում են Ալինային, ծանոթ են թե սրահի ինչ ծառայություններ է մատուցում, բայց ովքեր չգիտեն, չեն ճանաչում, առաջարկում եմ հետևել հաղորդման ընթացքին եւ միասին կծանոթանանք։ Ողջույն Ալինա։ Ողջույն Սիսիկ ջան։ Ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալեմ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն, երևի սկսենք հենց ամենասկզբից։ Ինչպես որոշեցիր ընտրել այս մասնագիտությունը։ Իրականում այս մասնագիտությունն է ընտրել ինձ երևի 4 տարեկանում, այդ ժամանակվանից հիշում եմ ինձ։ Մանկապարտեզի ժամանակներից ես պետքա սլակներով լինեի։ Մայրիկի ստիպում է, որ ինձ սուրմա գծեր հանդեսներին, իմ բոլոր նկարների մեջ ես պետքա դիմահարդարված լինեի։ Այնուհետև, երբ մեծացա, մի փոքր շեղվեցի մաթեմատիկայով, իհարկե շատ տարբեր են ոլորտները։ Ընդունվեցի ժող եւ հասկացա, որ բաց եմ թողել մի կարեւոր դետալ իմ կյանքում, որը որ դարձավ ճակատագրական։ Իրականում կյանքում շուտ հիասթափվող չեմ, բայց հասկացա, որ ինձ գույները պակասում են։ Մաթեմատիկան մի ուրիշ սերա իմ համար, բայց գույները չեմ փոխանի ոչ մի բանի հետ այս աշխարհում։ Մի խոսքով, ձանձրույթից սկսվեց ամեն ինչ։ Ես սկսեցի որպես հոբի դիմահարդարվել ինքս ու դիմահարդարել կուրսի երեխեքին, ովքեր որ տեսնում էին լավ է դիմահարդարում, սուրմաները վերցած գալիս էին դասամիջոցներին, որ սլակներ գցեն։ Այդպես զգացի, որ այնքան շատ են տարածվում, արդեն կուրսի աղջիկներ իրենց քույրիկներին էին վերում, իրենց ծանոթներին, ու ես մի օր հասկացա, որ անվճար աշխատում եմ։ Հետո, երբ որ մեկնեցի արդեն Պրագա, ուսումնասիրեցի այս մասնագիտությունը, խորացա եւ եկա այստեղ, որոշեցի, որ ես պետք է զբաղվեմ այս ամեն ինչով։ Ինչով ավարտելս ցանն էի աշխատում, որովհետեւ չէի կարող համատեղել ուսումս եւ այս աշխատանքը։ Իսկ երբ որ ավարտեցի, ես միանշանակ արդեն վստահ էի, որ միայն այս ոլորտում եմ ինձ տեսնում։ Ես առավոտյան 5-ին արթնանում էի մեծ սիրով, որպեսզի հաճախորդներին սպասարկեմ, մոտ 10 ժամ ոտքի վրա սոված կարայի լինեի, բայց սով չէի զգում, որովհետև ինձ գործն էի անում։ Հաճելի էր։ Շատ։ Այնպես ստացվեց, ճակատագրի բերումով հայտնվեցի քաղաքի լավագույն սալոններում, Անի Ավդալյանի միջ կենտրոնում, աշխատեցի պրոֆեսիոնալ թիմում, շատ բան սովորեցի այնտեղ, ամբողջ ընթացքում վերապատրաստվել եմ, որովհետև ուսմանը շատ մեծ նշանակություն եմ տալիս, թե այստեղ, թե արտերկրում լավագույն մասնագետների մոտ եմ ուսուցանել։ Եվ արդեն փորձս 10 տարի կլինի, դասավանդում եմ, արդեն 200-ից ավել անհատական աշակերտներ եմ ունեցել, իրար հետ սովորել ենք, ապրել ենք, որովհետև ամեն օր սովորելու կարիք կա։ Ինչպես դու խոսքի ընթացքում նշեցիր, սկսել ես աշխատել հենց քաղաքի լավագույն սրահներից մեկում, եւ այդ ընթացքում բավականին արդեն հայտնի էր սոցցանցերում։ Ճանաչումը մեծ էր։ Ինչ ես կարծում, ինչքանով է նպաստել քո մասնագիտության մեջ սոցցանցերը, այսինքն կարևորությունը հիմա մեծ է սոցցանցերի։ Եթե դու չկատարես լավ աշխատանք, սոցցանցերը քեզ չեն օգնելու։ Բայց եթե դու կատարում ես որակով աշխատանք եւ այդ ամենը ցուցադրում ես գրագետ, որովհետեւ ցուցադրելու ձևը եւս շատ մեծ նշանակություն ունի, դիմահարդարման մեջ միայն դիմահարդար լինել դա շատ քիչ է ցավոք սրտի։ Պետք է նաեւ կարողանաս դիրապետել թե սոցցանցերին, թե կարողանաս կադրը ճիշտ տեսնես, մի խոսքով եւ լուսանկարիչ պետք է լինես, եւ մոնտաժող պետք է լինես, եւ դիմահարդար, եւ մարքեթոլոգ, եւ հոգեբան, ինչու ոչ, որտեղ դա շատ կարեւոր է։ Մի խոսքով, դիմահարդար լինելը մի քանի փունջ մասնագիտություններ է մեջ ներառում, այդ թվում նաեւ սոցցանցերը մեջ նշանակություն ունի։ Եթե դու լավ մասնագետ ես, եթե դու աշխատում ես քո վրա, իսկ աշխատել պետք է ամեն օր ու անդադար, եթե ուզում ես պահել հասածդ արդյունքները եւ ավելացնել այն, պետք է այս պահին շատ ավելի մեծ ջանքեր գործադրել սոցցանցերում։ Այ ինչպես դու քո խոսքում նշեցիր, ամեն օր պետք է սովորել, վերապատրաստվել, որպեսզի տեղում կանգ չառնել։
Այս 10 տարիների ընթացքում ինչ վերապատրաստումներ ես անցել։ Առաջինը սովորել եմ Պրագայում, այնուհետև Գարավիցենի մոտ եմ սովորել, Ամերիկայից Լուսնե Գալաջանի մոտ եմ վերապատրաստվել, մեր քաղաքում ամենահայտնի դիմահարդարների մոտ անցել եմ master class-ներ, բայց ամենակարևորը ուզում եմ շեշտել, որ որքան էլ որ վերապատրաստվում ենք եւ սովորում ենք, կարևորը մեր ծառայգիրը ներդնենք մեր ստացած գիտելիքների մեջ, որովհետեւ երբ որ մենք կորցնում ենք մեր ծառայգիրը, մենք ոչինչ չենք ներկայացնում այսպես ուղակի կրկնօրինակում ենք։ Իսկ եթե սովորում ենք ու մերն ենք ներդնում, այդ ժամանակ իդեալական կոմբինացիա է ստացվում։ Արդեն 10 տարի է անցել, որ դուք այս ոլորտում գործունեություն եք ծավալում եւ հիմա արդեն ունեք ձեր սեփական image studio-ն։ Այգեք մի փոքր խոսենք ձեր արդեն image studio-ի մասին եւ ինչ ծառայություններ է մատուցում։ Image studio ունենալու միտքը ինձ շատ-շատ վաղուց հետապնդում էր, միշտ ցանկացել եմ։ Երբ ինձ հարցնում են ինչու չես սպասում, քոնը ասում եմ դեռ ժամանակը չի եւ քայլեր չի ձեռնարկում, որովհետեւ երբ գա ժամանակը ես կզգամ։ Եկավ այդ ժամանակը, ճիշտ է, ոչ շատ հարմար պահի եկավ, որովհետև երբ բացվեց սալոնը, կորոնան այցելեց մեզ եւ սկսվեցին դժվար ժամանակները բոլորիս կյանքում։ Ես անկանոն ուրախ եմ, որ մենք կարողացանք հաղթահարել։ Այ եկեք հասկանանք, ինչ ծառայություններ է մատուցում սրահը։ Միայն մեյքափ ծառայությունը մատուցում, թե այլ ծառայություններ։ Սալոնը ունի բազմաթիվ ծառայություններ, հիմնված է դիմահարդարման վրա, դիմահարդարում, դիմահարդարման դասընթացներ, ինքդ քեզ դիմահարդարման դասընթացներ, ովքեր ուզում են ինքնուրույն սովորել, խմբակային դասընթացներ, զորական կուրսերով, ինչպես նաև վերապատրաստումներ, ովքեր մասնագետները վերապատրաստվում են, իրենց գիտելիքները ավելի խորացնում են, եւ ունենք այստեղ ելոս ծառայություններ, որի մեջ ընդնում է թե կարբոնային պիլինգ, պիգմենտացիայի հեռացում, ակնեից մնացած հետքերի հեռացում, ինչպես նաև սարքը, նոր սարք է, որը անցավ է եւ էֆեկտը հենց առաջի արդյունքից զգալու եք։ Այստեղ ունենք վարսահարդարում, մատնահարդարում, թարթիչների լիցք, հոնքերի միկրոբլեդինգ, թարթիչների հոնքերի լամինացիա, հոնքերի ձևավորում, կոսմետոլոգիա, փոխոսկով այն ամենը, ինչ պետք է գեղեցիկ լինելու համար։ Այնց մի հարց է հետաքրքիր, թե դիմահարդարման մեջ ինչքան է կարևոր նյութերի որակը։ Նյութերը շատ շատ կարևոր են։ Դու կարող ես լինել շատ լավ մասնագետ, ունենալ վատ նյութեր եւ քո աշխատանքը չերևա։ Գործի կեսը նյութերն են։ Եթե նրանք լավն են, ապա կարող ես շատ գեղեցիկ արդյունք ստանալ, բայց եթե դու ունես լավ նյութեր եւ չես կարողանում դիրապել, դու կարող ես ոչինչ չստանալ։ Այստեղ կարևորը երկուսն էլ ունենալն է։ Մեկը առանց մյուսի չի աշխատում։ Այ ձեր խոսքը նշեցիք, որ դասընթացներ անցկացնում եք։ Ինչ մեթոդով է անցկացվում դասընթացները եւ եթե չեմ սխալվում 200-ից ավել արդեն աշակերտ եք չէ ունեցել։ Ես նախընտրում եմ անհատական դարբերակները զորական կուրսերի դեպքում, որովհետեւ շատ ավելի էֆեկտիվ են։ Պատկերացրեք, երբ որ 5-ից ավել ուսանող է լինում, ինչքան է որ դու լավ մասնագետ լինես, քո ուշադրությունը 5 անգամ կիսվում է, իսկ տվյալ պահին կարող աշակերտը սխալ թույլ տալ եւ դու չկարողանաս ուղղել այդ պահին կատարած սխալը եւ դա ամրապնդվում է սկզբնական շրջանում։ Ինչ վերաբերում է վերապատրաստումներին, խմբակային տարբերակը շատ ավելի հարմար է լինում, բայց զորական կուրսի ժամանակ պետք է ինչպես ամանուկ քայլում դու ձեռքը բռնած, այդպես ձեռքը բռնած պետք է հասցնես տվյալ մակարդակի։ Խորհուրդ չեմ տա ընտրել խմբակային տարբերակը։ Մի փոքր գումարային տարբերություն է լինում, բայց արդյունքը միանշանակ ավելի բարձր է լինում։ Ինչպես նաև նյութերը տրամադրում եմ ես, աշակերտները պետք չէ ձեռք բերեն ոչ վրցիններ, ոչ կոսմետիկա սովորելու համար, ցանկություն է միայն պետք ծեր մասնագիտության հանդեպ, որովհետև դա շատ կարևոր է։ Եվ աշխատասիրություն։ Ալինա, ես գիտեմ, որ դու կարողանում ես աշխատել երկու ձեռքով։ Միաժամանակ։ Ինչպես է դա ստացվում։ Ինձ հետաքրքիր գրելու դեպքում էլ է գրելու երկու ձեռքով։ Գրելու դեպքում անգամացած չեմ փորձել, այսօր շլավ միտքը կփորձեմ։ Միշտ աչլիկ եմ եղել, չեմ մտածել, որ ձախով կարող եմ ինչ-որ բան անել։ Պատահաբար դասերի ժամանակ որոշեցինք, որ ինչ-որ փորձարկում անենք։ Փորձարկման ժամանակ, երբ որ սլակներ կատացի միևնույն ժամանակ, այնքան լավ ստացվեց, որ ես ինքս զարմացա եւ որոշեցի
հենց էքսպերիմենտ անել ուղիղ եթերով ցուցադրել ամբողջական դիմահարդարում երկու ձեռքով միաժամանակ։ Ես ինքս ինչ այդ չէի փորձել ու բավականին լավ ստացվեց ու սկսեցի այդպես խորացնել տվյալ հմտությունը։ Այնուհետև ես YouTube-ում ունեմ վիդեոներ, որտեղ բացարձակ վրձիններ չեմ օգտագործում, ամբողջությամբ մատներով եմ շպարում, նույնիսկ սուրման մատներով եմ օգտագործում ու պատկերացեք շատ գեղեցիկ էր ստացվել։ Հետո միտք առաջացավ նկարել այնպիսի հոլովակներ, որոնք ստանդարտից դուրս են, որոնք շատ ավելի բարդ են իրականացնելը, այսինքն որոշեցի հետաքրքիր մոտեցմամբ ներկայացնեմ դիմահարդարումում, որը որ ոչ ստանդարտ է եւ կարող է շատ աղջիկների մոտ մեծ մոտիվացիա առաջացնել փորձելու նման տարբերակով դիմահարդարելը։ Կարծում եմ ոգեշնչման աղբյուր կարող եմ լինել։ Այ հիմա շատ տրենդային են վառ գույները, երանգները, թեկոս այդ սուրմաները, չէ՞։ Ինչքանով է մեր աղջիկները համարցակ, որպիսի այդ գույները օգտագործեն։ Երբ որ կարողանում ենք ճիշտ գունային համադրությունները իմանալ, մենք սխալներ թույլ չենք տա։ Եթե մենք չենք տիրապետում գույներին, դա նույնպես գիտություն է եւ պետք է ուսումնասիրել օգտագործելուց առաջ, որպեսզի ցաղալի իրավիճակներում չհայտնվենք, իմանանք որ երագները որի հետ օգտագործենք, ինչ դիմակիցների դեպքում կարելի է օգտագործել, որ դեպքում չի կարելի օգտագործել եւ ցանկալի է դիմել մասնագետի կամ ուսումնասիրել օգտագործելուց առաջ, որովհետեւ միայն ճաշակը կարող է ինտուիտիվ անել եւ դա լինի շատ գեղեցիկ, բայց դա քիչ դեպքերում է այդպես լինում, երբ բնատուր ունենում են ճաշակ եւ ինտուիտիվ կարողանում են համադրել գույները։ Ալինա, դուք ձեր սոցցանցերում էլ արդեն հայտնել եք, որ գիրք եք գրել։ Ուհ։ Եվ եթե չեմ սխալվում, արդեն վերջին աշխատանքներն են տարվում, որպեսզի արդեն հրապարակվի։ Մի փոքր խոսենք, հա, ինչպես ստացեք։ Իրականում գրքի միտք չկար, բայց երբ որ ինֆորմացիան հավաքվում էր, այն բավականին ծավալուն ստացվեց եւ որոշեցի, որ այդ ամենը կարող է լինել գրքի տարբերակով եւ շատ աղջիկներ կարողանան, ովքեր հնարավորություն ունեն մասնագիտության դիտապետելու, կարողանան մաչելի տարբերակով ձեռք բերել եւ սովորել։ Երբ որ գիրքը որոշեցի, որ վերջացել է, իրականում այն բավականին թերի էր եւ կիսատ, որովհետեւ անընդհատ ավելացնելու բան կա։ Այդ իսկ պատճառով բավականին երկարեց գրքի հրատարակումը։ Ես մի քիչ իդեալիստ եմ եւ սիրում եմ, որ ամեն ինչ իր տեղում է լինում։ Այս պայն մի փոքր շտկումներ եմ մնացել գիրքը մոտ 120 էջից է բաղկացած լինելու, որտեղ դիմահարդարման հետ կապված ամեն ինչ կա, ինչպես սկսել, ինչպես զարգանալ, դիմագծերի տեսակներ, ինչ մաշկի տեսակներ կան, աչքերի ձևերը, տոնայիններ, ինչ տեսակներ կա, մի խոսքով խնամքից ամեն ինչ ու շատ մանրամասն։ Այնպես եմ գրել գիրքը, որ դիմահարդարումից անտեղյակ մարդը կարդա ու կարողանա իդեալական դիմահարդարել բոլոր գաղտնիքներով։ Շատ լավ։ Ալինա, ովքեր հետևում են ձեզ սոցցանցերում, տեղյակեմ, որ բացի դիմահարդարումից դուք նաև զբաղվում եք եւ վարսահարդարմամբ եւ թարթիչների լիցքով, եթե չեմ սխալվում։ Այո, եկեք մի փոքր այդ կողքի, հա, ձեր հոբիների մասին խոսենք։ Քննադատությունները մեծ էին, որ ես չեմ կենտրոնանում մի մասնագիտության մեջ եւ փորձում եմ ինձ գտնել նաեւ այլ ոլորտներում, այսինքն ուշադրությունը կիսվում է։ Դա գալիս է նրանից, որովհետեւ շատ մարդիկ ուղղակի կենտրոնանում են եւ սովորում են մի մասնագիտ գիտություն եւ չեն կարողանում պատկերացնել, որ կարելի է մյուսը լավ տիրապետել։ Դա ընդհուված ստանդարտ է, որը որ ես կոտրել եմ։ Սկսենք նրանից, որ ես կարողանում եմ երկու ձեռքով դիմահարդարել, դա արդեն փաստ է, որ կարող եմ նաեւ 2-3 մասնագիտություն տիրապետել լավ։ Բայց չեմ ուզում ինքնագովեստով զբաղվել, իմ մասին խոսում են հաճախորդները, ովքեր որ գոհ են, կարծիքներն են խոսում իմ աշխատանքի մասին, որը ինձ շատ հաճելի է։ Իրականում սիրելով եմ անում, ամբողջ գաղտնիքը երևի թե այդտեղ է, որ այնինչ անում եմ, դա սիրով է արվում։ Եթե ես սիրով չանեմ, իմ մոտ ոչինչ չի ստացվի։ Ինձ թվում է դա է։ Մեծ ծառայում է։ Այո։ Արինա, դուք լինելով շատ երիտասարդ, արդեն բավականին փորձառու եք այս ոլորտում։ Ձեզ ճանաչում են շատերը, ձեզ մասին խոսում են ի վերջո։ Ինձ հետաքրքիր է, դուք ձեզ ինչ գնահատական կտաք այս տարիների ընթացքում։ Այնինչի ես հասել եմ, երբ թե 20%-ն է ինչի ես ձգտում եմ հասնեմ։ Եվ շատ նպատակներ ունեմ դեռ, որոնք պետք է իրագործեմ, դրանց մասին չեմ ուզում խոսել։ Ինձ թվում է կլսեք եւ մյուս հաղորդմանը երևի կխոսենք այդ հետագա գործունեության մասին։ Իսկ առաջիկայում դուք ձեր արժեք ինչ նպատակներ եք դրել, մի փոքր փակագծերը չեք բացի։ Կարծում եմ հետաքրքիր կլինի հետևելով իմանալ, որովհետև այնպիսի բաներ եմ մտածել, որոնք դեռ չեն եղել, չկան ու ես ուզում եմ լինել առաջինը, իսկ այդ մասին կարելի է լրել։ Ուրեմն մենք արդեն հաջորդ
զրույցի ժամանակ մենք կխոսենք նոր ձեռքբերումների մասին։ Այո, հուսով եմ շուտով կլինեն։ Կսպասենք ձեզ հաջողություն։ Շնորհակալ եմ։